թակածն են Ադրբեջանի դրոշի վրա էլ, Ադրբեջանցու վրա էլ։ Ոչ թե մենակ դրամ են Թուրքիայի դրոշն էլ կարել են անել դուրս։ Տղավարի քայլ է էլի արել հայ ազգի համար։ Դե թահաճ էր, որ ադրբեջանցիները գտնվում էին Հայաստանում, երազանց եմ գնահատում արարքը մեր հայ։ Հաստատ իրանց ասում է։ Նրանք մարդ են սպանում, նրանց հերոսի կոչում են տալի, իսկ մերոնք մեկը միատ հասարակ բան անում, արդեն ախրեսի երկիր չես ղեկավարը, սա թուրի մարդությունն է, որ ես ղեկավարում եմ մեր երկիրը։ Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում 3 տեղի ունեցավ ծանրամարտի Եվրոպայի առաջնության բացման արարողությունը, որի ընթացքում ոչաբան Արամ Նիկոլյանը բարձրացավ հարթակ, վառեց, ապա հեռացրեց ադրբեջանի դրոշը բեմից։ Պաշտոնական Բաքուն վրթովմունքով է արձագանքել միջադեպին և հետ կանչել իր մարզիկներին։ Նիկոլյանի այս գործողությունը բուրըն քննարկվեց համացանցում։ Բազմաթիվ օգտատերեր, հասարակական և քաղաքական գործիչներ, շարքային քաղաքացիներ, տարբեր ոլորտի մասնագետներ արդարացրեցին նրա արարքը, հատկապես հայ-ադրբեջանական սահմանում վերջերս տեղի ունեցած փոխհրաձգության ֆոնին, երբ թշնամու կրակոցից 4 հայ զինծառայող զոհվեց, 6-ը վիրավորվեցին։ Երբ սահմանախախտ ադրբեջանցի զինծառայողը հայ մարդու է սպանում և իրավապահ համակարգը նույնիսկ չի կարողանում նրան վնասազերծել, դա անում են Սյունեցի պատանիները։ Իդեպ, այս միջոցառման բացման արարողությունից ընդամենը ժամեր առաջ Եռաբլուր զինվորական պանթեոնում հողին էին հանձնել 4 զինծառայողներից մեկին՝ մարտական խաչ առաջին աստիճանի ասպետ մայոր Մկրտիչ Հարությունյանին։ Իշխանական թևը իրենց ֆեյք ֆաբրիկայի և իշխանամերձ ներկայացուցիչներով հանդերձ կեղծ խաղաղասիրության, կեղծ լոզունգների առաջնորդությամբ, սակայն քննադատեց Արամ Նիկոլյանի այս արարքը։ Որոշ մտքի գիգանտ իշխանական պատգամավորներ միջազգային հանրությունից նույնիսկ նրա փոխարեն ներողություն խնդրեցին։ Իսկ թե ինչ են մտածում մեր քաղաքացիները համացանցից դուրս, 160 թեմը պարզել է հարցախույզի միջոցով։ Ադրբեջանի դրոշը վառելու հետ կապված, որպես հայկին ինչպես է գնահատում այդ։ Գերազանց։ Չէ, չեմ մեկնաբանի, որ մեկնաբանեմ շատ կխոսեմ, բայց գերազանց եմ գնահատում արարքը մեր հայ։ Դրոշի այրելու կաբակցությամբ դեմ չեմ, բայց պետք էր ոչ թե խանգարել միջոցառումը, այլ դրսում կազմակերպված ձևով այրեն դրոշը։ Ես կոնկրետ դեպքում թկած ունենամ Ադրբեջանի դրոշի վրա էլ, Ադրբեջանցի վրա էլ, բայց այնուամենայնիվ երևույթը մինուս էր մեր պետությանը։ Ոնց եք վերաբերվում այդ միջադեպին։ Չեմ կարող ասել այդպես։ Դե թահաճ էր, որ ադրբեջանցիները գտնվում էին Հայաստանում, բայց դրոշը վառելու վերաբերյալ ոչ մի կոմենտ չեն կարող անել։ Բայց թահաճ էր այդ փաստը, որ ադրբեջանցիները գտնվում էին Հայաստանում։ Դե հասկանում ենք, դա միջազգային հարթակ է, բայց ամեն դեպքում հա, այսպես ասեմ, հայրենասիրությունը այդպես էին ուզում ցույց տալ, հա, բայց ամեն դեպքում դա սուբյեկտիվ կարծիքն է անձի, մենք էլ ուրախ չէինք, որ ադրբեջանցիները այստեղ էին, բայց այսպես ասեմ, նեյտրալ են գնահատում, ամեն մեկը իր մոտեցում ունի։ Օրինակ նշում եմ, որ գուցե դա պայմանավորված էր այդ բացման արարողությունից, ընդամենը ժամեր առաջ Եռաբլուր զինվորական պանթեոնում հողին հանձնեցին Սյունիքի մարզի տեղ գյուղում զոհված տղաներից 4 տղաներից մեկին, որը զոհվել էր հենց ադրբեջանցիների կողմից։ Հասկանում եմ, հնարավոր է նաև այդ դրոշի վառելը կապ ունի այդ զգացողությունների հետ, հա, վերջին։ Համենայն դեպս մենք չենք քննադատում արարքը։ Այո, չեն գնահատում, ազգությամբ հայ են, ամեն մեկը իր դրդապատճառները ունի այդպես շարժվելու, և այսքանը։ Մենք ցույց տանք, որ մենք քաղաքակիրթ երկիր ենք, քաղաքակիրթ ժողովուրդ ենք, դա մրցաշար է, բոլոր տեղերից եկել են, մեզ էլ միջազգային ծանրամարտի ֆեդերացիան վստահել է, որ մենք Եվրոպայի կազմակերպենք, չէ՞, մենք դες բաներ անելով ցույց ենք տալի, որ մենք էլ ենք այդ մնացածների պես դրոշակ վառող բանալով։ Այս մա չի կարելի անել, էլի իմ կարծիքն եմ ես ասում։ Երեք Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում ծանրամարտի Եվրոպայի առաջնության բացման արարողության ժամանակ տեղի ունեցավ միջադեպ, երբ Արամ Նիկոլյանը այրեց ադրբեջանի դրոշը և դուրս բերեց, հա, հարթակից, որպես քաղաքացի, որպես հայ մարդ ինչպես եք վերաբերվում այդ։ Վերաբերվում շատ նորմալ։ Շատ նորմալ, քանի որ եթե մենք լինեինք կոնկրետ Ադրբեջանում եւ չգիտեմ, ամենից դեպս ինչ որ տենց մրցույթի մասնակցեինք, իրանք ավելի վատ առարկների են պատրաստ։ Չգիտեմ, ներկա պահի մեր այս վիճակը հաշվի առնելով ու էլի լիքը, տեսեք, դուք ասում եք դրոշ, բայց իրանք այրում են, բխծում են մեր եկեղեցիները, մեր մշակույթը եւ այլ եւ այլն։ Ինձ թվում է դա ամենամինիմալ բանն է, որ մենք կարենք անենք։ Շատ նորմալ։ Լավ չեմ վերաբերվում, ինչի համար, պետք չէր, հիմա մենյոն գնան ընդեղ, ինչ-որ մի բան լինի։ Ինչպես եք վերաբերվում այդ քայլին։ Շատ լավ, ճիշտ արեց,
Ինչու։ Մորույդ էր, ես դից եմ պատկերացնում։ Շատերը քննադատում են, օրինակ, պատգամավոր Հովիկ Ղազարյանը ներողություն է խնդրում միջազգային հանրությանը։ Ես մեր հայերը ինչ արարքան են իրանց նկատմամբ, ես չեմ մեղտում, ճիշտ են անում։ Ճիշտ են անում, ուտքը դեմ որ ճիշտ են անում։ Թուրքինը դες պետք է պատասխանեն, ես 3 օր առաջ որ հարձակվան, ինչ արեցին։ Երեք էլ հերոսներից, հա, զոհված 4 տղաներից մեկի հուղարկավորությունն էր Եռաբուր զինվորական պանթեոնում։ Նույն այդ միջոցառումից ժամեր առաջ։ Հարցը ո՞նց է վերաբերվում այս իշխանության աշխատանքին եւ Ադրբեջանի հետ այդ հարաբերությունների կարգավորման խաղաղության դարաշրջանում։ Լավ չէ, լավ չէ վերաբերվում։ Շատ բաներ են, որ ցեն չեն անում, ոչ մի բան չեն անում։ Պետք է պատասխան տալ, գոնե խոսքով պետք է կտրուկ պատասխան տան։ Զենքով չէ, գոնե խոսքով։ Ձեն չեն անում, անտարապես ոչ մի բան չեն ասում։ Հնադում եմ դրական, իմ կողմից բացական ոչինչ չեմ տեսնում, եթե Թուրքի նկատմամբ կարելի էր։ Ոչ թե մենակ դրա, մենք Թուրքիայի դրոշն էլ կարելի էր անել դուրս։ Որպես հայ մարդ միգուցե կարելի է հասկանալ այդ էմոցիոնալ որոշակի պորտկումները, այն որ Եռաբլուրից ընդամենը, եթե չեմ սխալվում, 2 կիլոմետր հեռավորությամբ կարող է այդ օրը ժամեր առաջ զոհված։ Այո, կարող է բնականաբար ինչ-որ էմոցիոնալ դաշտի վրա հուզումներ առաջացնել եւ հայ մարդը կարող է չհանդուրժել այդ պահին ադրբեջանական դրոշի գոյությունը կամ ծածանումը, բայց միևնույն ժամանակ պետք է հաշվի առնենք, որ քայլ ինքնին գեղեցիկ չէր, այսինքն երկու կողմով էլ դա կարելի է հասկանալ, միանշանակ գնահատական տալը բարդ է։ Քայլը, այո, որպես քաղաքակիրթ ազգ, որպես միջազգային հանրության մաս, ինքնին գեղեցիկ չէր, դեղ էր, անհանդուրժող էր, բայց միևնույն ժամանակ պետք է հասկանալ, այն որ դա առաջ է եկել եւ պայմանավորված է եղել հստակ հանգամանքներով, այդ թվում եւ ժամեր առաջ երաբերում հարկավորությունից, այդ թվում եւ ընդամենը 2 տարի առաջ տեղի ունեցած դեպքերից եւ մի քանի օր առաջ նույնիսկ տեղի ունեցած դեպքերից։ Այսինքն միանշանակ պատասխան տալը, միանշանակ գնահատական տալը կարծում եմ շատ սխալ է։ Որպես հայ տղա, որպես հայ մարդ, ինչպես եք վերաբերվում այս գործին։ Նորմալ, շատ ճիշտ կարող ասեմ, որովհետեւ եթե հայ աչքով ես նայում, իհարկե շատ ճիշտ է։ Ինչի՞ պետք է Ադրբեջանի դրոշը ծածանվի բավական Հայաստանում, եթե մենք որպես այդպեսին վերցնենք հենց Եվրատեսիլը, չեն գնում Ադրբեջան մասնակցելու, նույնն էլ պետք է այդ լիներ, էլի, շատ ճիշտ է, եթե իրանք չեն գալիս այդտեղ, չեն մասնակցում, տես բաների բախի որոշեցին հիմա մասնակցել ու տես բաներ անել, շատ ճիշտ է այդ, ինձ թվում է, այդ շատ ճիշտ է, որովհետև իրանցից վատ ազգ ես կյանքում ելել չենք, չենք տեսել, չենք էլ տեսնելու երևի, դրա համար ինքը տղավարի քայլ է էլի արել այ ազգի համար։ Դե գիտեք, ոնց ասեմ, ասենք տանել չեմ կարում ես դրանց, այդ թուրքերին գիտեք, ասենք իրանց հասնում է, բայց ուղղակի որ եկի հասել են ստե երևի մի քիչ մեր պատվի համար էլի, չնայած ախր դրանց մոտ մեր պատիվը ինչի, բայց չգիտեմ ոնց ասեմ։ Օրինակ շատերը նշում են, որ այդ նույն բազմական արարողությունից ժամեր առաջ, եթե տեղյակ չեք, հա, այն որ սպանել է հայկական պանթոնում հողին էին հանձնում, հա, այն մարդուն, այո, որը որ սպանվել է, դե ուրեմն իրանցը հասնում է, պետք է ամեն հասնում է իրանց, վայրել են, գտել են, ճիշտ է այրել են, այնքան լծված են, որ ժողովրդը այնքան լծված է, որ երևի հասնում է իրանց, հասնում, երևի չէ, հաստատ իրանց հասնում է, ուղղակի սպորտի պահը, այդ պահը մի քիչ չեմ իմանում ոնց ասեմ, որ նորմալ լինի։ Օրինակ դուք ասում եք, որ հասնում է այսպես, բայց օրինակ իշխանությունները խաղաղության դարաշրջան մետ են նրանք, ես էդի բան չեմ անում, իշխանությունը ինչ, իրանք մեր հայրենիքը արդեն լրիվ եկել են Երևանեն ասել, իշխանությունը ոչ մի բան չի անում, չեն կարողանում թո դուրս գան իրանց փոխարեն ուրիշը գա, ես դեմ ով Փաշինյանը խաղաղության դարաշրջան է դեր խոսում, ինչ խաղաղության դարաշրջան, 4 հոգի 2 օր առաջ էլի բան արեցին, լավ մի խոսքով այսքանը առաջ պատերազմի ժամանակ մասնակցել եմ դրոշի համար, այսօր էլ էլի փակ, բայց ուղղակի որ դրոշտակը այսօր մենք շատ բան ունենք, անհաջող մարդիկ ունենք, դա ամենավտանգավորը։ Այսինքն, այսինքն ղեկավարությունը ես դեմ եմ ղեկավարության, ոչ մի կողմ, ոչ կուսակցության եմ, ոչ բան եմ, որտեղ ծառայել եմ բանում, ներքին ձորքերում թոշակառում 95 թվից ինձ հեռացրել են, որպես այնպես փիսի ենթարկվող չէ էլի, բայց ես իմ երկրից գոհ եմ եղել, բայց այսօր մենք հասկանում եմ, մի մարդ այն որ ասում մուկը մի բան չկարասի մեջ ես գցում, հարամանում է մեղել, տանում ես, թափում ես։
Երեք Եվրոպայի, հա, ծանրամարդի Եվրոպայի առաջնության ժամանակ հայը Արամ Նիկոլյանը այրել է Ադրբեջանի դրոշը եւ դուրս հանել, նրան բերման են ենթարկել, հետո բաստողել։ Նրա այս արարքը նաեւ իշխանական թևի կողմից քննադատության է արժանացել։ Դուք որպես քաղաքացի ինչպես։ Իշխանական թևը նրանք մարդ են սպանում, նրանց հերոսի կոչում են տալի, իսկ մերոնք մեկը միատ հասարակ բան անում, արդեն ախրեսի երկիր չես ղեկավարը, սա թուրի մարդություն է, որ ես ղեկավարում ա մեր երկիրը, սա պատահական մարդ, հա, լիարժեք պատահական մարդ, որ իրավունք չունեց, նույնիսկ կոլխոզի նախագահն էր, բայց այսօր երկիր, այո, երկիր ա ղեկավարում այսօր, բայց նա իրավունք չունի, որովհետև մարդ պետք է հաստատվածի որպես տղամարդ, որպես ընտանիքի, ոնց ասում, ընտանիքի տեր, բայց ինքը ոչ մի բանով իրանից բան չի ներկայացնում, բայց այսօր ես եկա երկիր ամենամեծ սարսափելն էր, մեկ միջուկային զենքը մեր ձեռքս խլեց, մենք միջուկային զենք ունենք, մեր միջուկային զենքը նա մեր միասնականությունն էր, որ մենք բոլորս միասին ենք, բայց այսօր մենք միասնական չենք, մենք արդեն ման ենք գալի, ես մեկը Ղարաբաղցի, ես մեկը Լեննականցի, ես մեկը եսի միջա, ամենավտանգավոր բանն է, ես դեռևս 90 թվին ասել եմ, ով որ հայ մարդ, որ ասես ես մի մարդ, մի անհատական իր գործողության համար չէ, այլ թե եսի որտեղացի, այդ դրա համար պետք է պատժի հասնի, ոչ թե այս Ադրբեջանի դրոշը հանելա դուստրա համար իր պատժեն, այլ այդ բանի համար, որ ինքը իր ազգին չի սիրում։